Մատվի են կոն եւ Մատվի են կոները, իսկ մինչ այդ էլ Լավրովը եւ Լավրովները պայմանական իմանան մի կարևոր բան, որ նրանք Հայաստանում ցանկալի հյուր չեն։ Եւ որքան էլ որ նրանց ծաղկեփունջ նվիրեն կամ, չգիտեմ, կարմիր խալի փռեն կամ սիրուն-սիրուն խոսքեր ասեն, իրենք էլ ասեն, որ պրոբլեմներ չկան, կա լուրջ պրոբլեմ։ Եւ այդ պրոբլեմը պահանջում է ինստիտուցիոնալ լուծում, ինչի մասին մենք ձեր եթերներում բազմիցս խոսել ենք, ես էլ փորձել եմ հիմնավորել, թե ինչու։ Հաջողվեց մեր վերաբերմունքը հասցնել Մատվիենկոյին այն պահին, երբ նա շենքից դուրս եկավ եւ Ալեն Սիմոնյանը նրան ուղեկցեց դեպի ավտոմեքենաների այդ շարասյուն, որ կանգնած էին, որպեսզի գնան իրենք իրենց ծրագրով հաջորդ միջոցառմանը։ Այո, մենք բավականաչափ բարձր էինք վանկարկում, որպեսզի այդ մոտավորապես 100 մետր տարածքը մեր ձայները հաղթահարեին եւ նաեւ մեր պլակատները տեսնեին։